Բաժին, որը եւ այսօր աշխատանց է։ Եւ փորձել Հայաստանի մենք կարողանանք մի քայլ առաջ լինենք պարտապան։ Ուրեմն երբ որ պարտապանը կամովին չի մաքսային, հարկային, այսինքն ՊԵԿ այսօր, հա, եւ եթե չեն մտնում, 60-ը հետո գալիս է մեր մոտ գործը, ազգը, եւ ամեն օր այդ աշխատանքը պետք է խուսափելու գումարը վճարելուց։ Եւ 11 թվականը բավականին կարճ ժամանակում կատարում է բռնագանձումը, պարտապանը հիմնականում բերում եւ վճարում է։ Իհարկե այդ գումարների մասին է խոսքը, որը որ հնարավորություն ունի, հա, բջջայինը կամ ասենք պետավտոտեսչություն, չենք խոսում մեծ գումարների մասին։ Դրա տոկոսը մի քանի անգամ բարձրացել է։